Բարև ձեզ, սիրելի դիմորդներ, այսօր կլուծենք շտեմարանի բաժին 2-ի 40-րդ վարժության առաջադրանքները։ Գրենք վարժություն 40, առաջադրանք առաջին։ 3,7 քառակուսի մինուս 1,3 բարձրացած քառակուսի, հայտարարում 4,2 բարձրացած քառակուսի մինուս 1,8 բարձրացած քառակուսի։ Հավասար է։ Օգտվելով քառակուսիների տարբերության բանաձևից գրենք 3,7 մինուս 1,3 բազմապատկած 3,7 պլյուս 1,3։ Հայտարարում նույնպես օգտվելով քառակուսիների տարբերության բանաձևից կգրենք 4,2 մինուս 1,8 բազմապատկած 4,2 պլյուս 1,8։ Այստեղ հավասար է 3,7 մինուս 1,3 լինում է 2,4 բազմապատկած, գումարը կստացվի 5, այստեղ 4,2 մինուս 1,8 նույնպես 2,4, գումարը կստացվի 6, 2,4-երը կրճատվում են, հավասար է 5/6։ Ընտրենք ճիշտ տարբերակը, երրորդը։ Լուծենք երկրորդ առաջադրանքը։ Մեկի հարաբերությունը 2 պլյուս արմատ 3 պլյուս արմատ 3։ Հետևյալ արտահայտությունը լուծելու համար նախ ազատվենք հայտարարի իռացիոնալությունից, որը հիշեցնեմ, անելու համար, հայտարարի իռացիոնալությունից ազատվելու համար կոտորակի համարի ձև հայտարարը պետք է բազմապատկենք հայտարարի համալուծով, այսինքն 2 պլյուս արմատ 3-ը պետք է բազմապատկենք 2 մինուս արմատ 3-ով և մեկը պետք է բազմապատկենք 2 մինուս արմատ 3-ով, այսինքն համարիչ հայտարար 2 մինուս արմատ 3-ով ենք բազմապատկում։ Պլյուս արմատ 3, սա հավասար է, համարիչում ստացվում է 2 մինուս արմատ 3, հայտարարում կստացվի 2-ի քառակուսին 4, մինուս արմատ 3-ի քառակուսին ստացվում է 3, և պլյուս արմատ 3, սա էլ հավասար է 2 մինուս արմատ 3, հայտարարում 1 է ստացվում, չեն գրի մեկը, պլյուս արմատ 3։ Այստեղ մինուս արմատ 3 պլյուս արմատ 3 ջնջվում է, ստացվում է 2։ Ընտրենք ճիշտ տարբերակը, առաջինը։ Լուծենք երրորդ առաջադրանքը։ 3 լոգարիտ աստիճանում, լոգարիտ 3 հիմքով 5 պլյուս լոգարիտ 3 հիմքով 1։ Սա հավասար է, օգտվելով աստիճան լոգարիթմի հատկությունից, այստեղ ստացվում է 5 պլյուս լոգարիտ 3 հիմքով 1-ը, դա 0 է, քանի որ 3-ի 0 աստիճանն է հավասար 1-ի։ Սա էլ հավասար է 5-ի։ Ընտրենք ճիշտ տարբերակը, երրորդը։ Լուծենք չորրորդ առաջադրանքը։ 2 սինուս 22,5 աստիճան, կոսինուս 22,5 աստիճան։ Սա հավասար է։ Ինչպես տեսնում ենք, սա 2 սինուս ալֆա կոսինուս ալֆան է, որն էլ սինուս 2 ալֆա բանաձևն է, այսինքն սինուս 2 անգամ 22,5 աստիճան, որն էլ հավասար է սինուս 45 աստիճան, սա էլ հավասար է արմատ 2 երկրորդ։ Ընտրենք ճիշտ տարբերակը, երրորդը։ Շնորհակալություն դիտման համար, խնդրում եմ բաժանորդագրվել հետագա վիդեոդասերը բաց չթողնելու համար։